Նոր ռադիոն այցելել են Ինոցմինդայի շրջանի Ղուլալիս և Ջիգրաշեն գյուղեր, բնակիչներից պարզելու, թե ինչ հետք է թողել կորոնավիրուսը իրենց գյուղերում։ Մեր առաջին զրուցակիցը Ղուլալիս գյուղի բնակիչ Նալբանդյան Արամն է։ Այսօրվա դարձյալ շատ դժվար պահերում ենք ապրում։ Կառավարության կողմից ոչ մի աջակցություն չկա։ Ֆիզիկապես կուզեմ որ իմ ընտանիքս ապահովեմ, բարելավեմ, բայց ցավոք սրտի աջակցել գազգամը այն չէ, բայց կողքի նայելով որ արդեն մենք ունենք սոցիալական մարդիկ որ ասել գյուղում գավրին, ասել մեր շոքը մարարի կարողություն ունի։ Շատ մեծ ազդեցություն է թողե, ոչ տեսենք Ղուլալիս գյուղին, ամբողջ մեր ջավախ Լեննարսկանի ապրող բոլոր գյուղերում։ Ուզեմ ասել այս կորոնավիրուսը ժողովրդին, բիզնեսին, գյուղատնտեսությունը մեծ ազդեցություն ասել մեր ունեցած գյուղատնտեսական ապրանքները չի վաճառվի։ Տեղում է, ես ներկայությամբ ասել որ մոտ 10 տոննա կարտոշկա ունիմ, իմ 10 տոննա կարտոշկա տեղում է, 40 կոպեկի այդ արժեքը գնահատած կարելի ասել, որ այդ արժեքն ինձ չի բավարարի, իմ ծախսեր չի համապատասխանել իմ ստեղծածի այդ վաճառքին հետ։ Որտեղ ճանապարհները փակել են, մենք հասարակությամբ գյուղատնտեսությունը առաջով լավ բան չի դես։ Ղուլալիսի բնակիչ Շոտա Գևորգյանը իր հերթին ավելացրեց. Գերդասապնի դար ավել լավ գիտի, որ բոլորիս ազդել է։ Երկումուտն է, էստալն է, քալն է, այն էլ չի ազդել, հոգեբես կազդեն ախեվրաջ առաջ հերթի մարդուն։ Իսկ սոցիալապես ինչ է։ Իհարկե չես գնան ապրանքները, ասենք թե սոցիալապես կազդես, ասենք թե այ ճյուղը մնացել է քարտովորով, չէ՞ մեր եկե։ Ճյուղը դնդսական եկե։ Ապրանքների հետ կապված են։ Քարտովը ժողովրդի մնացել է, չեմ քա երկումուտ քիչ է։ Ջիգրաշեն գյուղի բնակչի խոսքով։ Չի ինձ չորունին քա դեշտի փող աշխատենք։ Կենթանիներ քարտով, շորուշ կոչ չունենք։ Ազդել է հեչ վիրուսը այդ առումով։ Ինչ է։ Շատ ազդեց ժողովուրդ։ Դուս չեն գնա էլ աշխատել չեն գնա, ամեն ինչն է թանկացել։ Կոնկրետ կեղացոնց համար հլադման չէ դժվարացի։ Կավրենք մենք մեզ, իշտ մեր ավրանքով կաշենք։